Ես այդ իշխանությանը չեմ ընդունում, չեմ ընդունում այն լեզուն, որ ասում է Արցախը Ադրբեջան է, այդ լեզուն պիտի կտրես, եւ այն ձերքը պիտի կտրես, որ ստորագրել է։ Իդեպ Տեր Հովանես, որ ստորագրել է, որ Արցախը Ադրբեջան է, այդ ձերքը պիտի կտրես։ Ստորագրել ասացիք, ես մի բան ավելեմ, չնայած որ իրենք ստորագրեցին, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, հակառակ նախորդ տարիներին հնչեցած թեզերին, բայց իրենք երբ որ այդ թուղթը ստորագրվեց արդեն Արցախի վերջին ղեկավարության կողմից, հիմա ամբողջ մեղքը բարձում են Սամվել Շահրամանյանի եւ այդ պահին Արցախի ռազմական ղեկավարության վրա, ասում են, այ դուք Արցախը հանձնեցիք, դուք լուծարեցիք Արցախի հանրապետությունը։ Սրա մասով ինչ կասեք։ Գիտեք, չար լեզուները միշտ խոսում են, բամբասում են, բայց ոչ մի գործ առաջ չեն տանում։ Ով հայ է, թող ոտքի կանգնի, միանա մեզ ու փրկենք եւ Հայաստանը, եւ Արցախ աշխարհը։ Իդեպ կցանկանա նաեւ անդրադառնալ Բաքվի բանտերում պահվող մեր հարյուրավոր ռազմագերիներին, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական էլիտային, այս խաղաղության գործընթացների շոր համատեքստում կարծեք մոռացության են մատնել մեր ռազմագերիներին։ Ինչ է կարծում, ինչ պետք է արվի եւ արդյոք բավարար աշխատանքներ տանելու համար ուղղակի ցանկություն չկա։ Այդ հարցը եւ տվեցիք եւ պատասխանեցիք դուք։ Մենք բոլորս ականատես ենք, որ ինչ է կատարվում, բայց այսօրվա իշխանությունը լռում է։ Ինչի համար է լռում։ Պատասխանեք։ Հնարավորություն կա՞ որ Արցախի նախկին նախագահները չհայտնվեին բանտում, այդ թվում Ռուբեն Վարդանյանը, ոչ նախագահ, նախկին վարչապետ։ Հնարավորություն կա նաև պատերազմել ու հաղթել, բայց չարեցին։ Իսկ Արցախում այդ պահին գործող ղեկավարությունը, նախագահան, մյուսները հնարավորություն ունեն այդ թուղթը չստորագրելու եւ այլի կանխատեսելու, այլի ել կապահովելու Արցախի համար, թե այլևս իրավիճակում կհայտնվեինք, եթե չստորագրեին։ Այսինքն հանիրավի են իշխանություն, Հայաստանի իշխանությունների մեղադրանքները ուղված։ Այո, բերել հասցրել են դրան, բերել հասցրել են դրան։ Մենք իրավունք չունենք այդպես վարվելու։ Հայ ժողովուրդը պիտի ոտքի կանգներ։ Ես 2023 թվականի սեպտեմբերի 17-ին ասել եմ, իմ հայ ժողովուրդ, ոտքի, ցեղասպանություն է սպասվում, ոտքի, բայց ոտքի չլան։